սերտ կապեր է Ֆրանսիայի հետ, Ամերիկայի միացյալ նահանգների հետ, Եվրոմիության հետ։ Նրանք լրջագույն աշխարհակահաղաղական առաջակատման մեջ են Ռուսաստանի հետ։ Իրականում պետք է ընտրություն կատարեք, այդպես չէ։ Ինչպես կարող է ազդել իրենց անվտանգային օրակարգերի վրա։ Եվ մենք փորձում ենք այդ հարցը կառավարել մեր գործընկերների հետ, իրենց համատեղ օրակարգի մասով լինելով մաքսիմալ թափանցիկ։ Я не белый, я не красный, я в стороне. Ничего не знаю. Я в стороне. Оставьте меня в покое.